Դավիթն ու ես այս անգամ հասել ենք Լոռու մարզ, որտեղ մեզ հյուրընկալել է Մաքայ հյուրատան հիմնադիր Մարինե Դավթյանը, նրա դուստրը Յանա Մկրտչյանը և դերասան Կառլոս Մուրադյանը։ Տեղը բավականին հին է, տունը հին Ղարաքիլիսայի հին առաջին տներից է։ Իմ կնոջ ծնողների ջանքերով ինքը վերածվել է հյուրատան։ Բավականին խոստումնալից ճաշացանկ։ Լոռվա մարզին բնորոշ խոտեղենը, կանաչեղենը, այստեղ դե շատ հարուստ է դրանով։ Կփորձենք գտնել, հենց այդ պատրաստել ու գառի սեզոնն է բացվել։ Ինտելեկտուալ գնումներ։ Գիտելիքները որտեղից, Յանա։ Այդ գիտելիքները գենետիկ գալիս է, ստեղ որ Վանաձոր ծնվում ես, քո լա ճանաչությունն էլ հետդ է ծնվում։ Խոհանոցային և բնական պայմաններում Գառը, միսը ու մանղալային հենց կուլտուրան, ինչպես նաև թոնիր։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ օրը ժամը 12-ից չէին սպասում.am կայքում և մեր պաշտոնական յութուբյան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով։ Любимый Лебо.